Եկել գործընկերներ, ուրախ եմ ձեզ տեսնելու համար, հույս ունեմ բոլորդ առողջ եք և վճռական, այս ով մեկուսացնել, հույս ունեմ բոլորդ վճռական եք, որ այս դժվար պահին մենք պետք է գրագետ քայլերով գնանք առաջ և այս ճգնաժամի արդյունքում պետք է Հայաստանի Հանրապետությունը, հայ ժողովուրդը և Հանրությունը, Արցախը ավելի ուժեղացած դուրս գանք։ Երեք կառավարությունում քննարկել ենք հակաճգնաժամային տնտեսական մարտավարությունը և ռազմավարությունը։ Ես ուզում եմ ասել, որ մեր որոշումը միանշանակ է, կրկին և կրկին։ Մենք մեր առաջ խնդիր չենք դնել և չենք դնելու վերականգնել նախաճգնաժամային տնտեսական վիճակը, ինչքան էլ նախաճգնաժամային տնտեսական վիճակը լավն էր Հայաստանի Հանրապետությունում, մենք մեր առաջ խնդիր ենք դրել շատ ավելի մեծ ամբիցիաներով առաջնորդվել ետ ճգնաժամային վիճակի նկատմամբ դիրքավորվելիս և այստեղից բխում է մեր գործողությունների տրամաբանությունը և այդ տրամաբանությունը հետևյալն է, որ մենք պետք է այս ընթացքում իրագործենք զարգացման ծրագրեր, այս ընթացքում գուցե ավելի կենտրոնանանք բարեփոխումների այն օրակարգի վրա, որ որդեգրել ենք, և իհարկե պետք է լրջագույն աջակցություն ցուցաբերենք տնտեսությանը, և այդ աջակցությունը պետք է ունենա զարգացման տրամաբանություն։ Իհարկե հասկանալի է, որ ճգնաժամը որոշակի սոցիալական մարտահրավերներ նույնպես ի հայտ բերելու է և մենք պիտի առերեսվենք և համարժեք քայլեր ձեռնարկենք նաև այդ սոցիալական մարտահրավերների կապակցությամբ, բայց շատ կարևոր է, որ այդ սոցիալական ծրագրերը, որ մենք իրականացնենք, լինեն արդյունավետ, լինեն հասցեական, լինեն արդար, որովհետև պետք է նաև հիշենք մեր պատմության նախկինում ճգնաժամային շրջանների սոցիալական ծրագրերը և նրանց հետևանքները, երբ որ սոցիալական ծրագրերը շատ հաճախ կամ սոցիալական օգնությունները կենտրոնանում են մի քանի տեղերում և սոցիալական աջակցությունների ֆոնի տակ ստվերային հարստացման պրոցեսներ են տեղի ունենում, մենք այսպիսի երևույթները պետք է բացառենք։ Բայց այնուամենայնիվ մենք այս փուլում հստակ արձանագրում ենք հետևյալը, որ մոտավորապես 25 միլիարդ դրամ հրատապ բիզնեսին աջակցություն ցուցաբերելու փաթեթ կգործարկենք, եվս 25 միլիարդ դրամի սոցիալական աջակցության փաթեթ կունենանք պատրաստ, որը կօգտագործվի ըստ անհրաժեշտության, և երրորդը մոտավորապես 80 միլիարդ դրամի կունենանք հիմնադրամ, որը նպատակադրված կլինի տնտեսության վերաձևավորմանը և կարգաբերմանը ետ ճգնաժամային ժամանակների պարամետրերին համապատասխան, չնայած այդ պարամետրերը բոլորս գիտենք, որ մեծ անորոշություններ են պարունակում։ Հիմա նախնական փուլում բիզնեսի աջակցության ծրագիրը կխնդրեմ ներկայացնի փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը։ Շնորհակալություն մեծարգո պարոն վարչապետ, այո, մեր քննարկումների արդյունքում, այդ թվում ձեզ մոտ տեղի ունեցած, մենք որոշեցինք առաջին փաթեթը այսօրվանից դնել հանրային քննարկման մեջ, քննարկել գործընկերների և շահագրգիռ կողմերի հետ, որի տրամաբանությունը հետևյալն է. Իհարկե կորոնավիրուսի և գլոբալ շուկաների այսօրվա տիրող իրավիճակը բնականաբար նախ և առաջ բերում է սպառման անկանոն վիճակի, այդ թվում նվազման, ինչը նշանակում է, որ մենք պետք է ունենանք ֆինանսավորման բարձիկներ, որոնք հնարավորություն են տալիս տնտեսավարողներին
այդ բարձիկները օգտագործելով սպառման անկանոն ռեժիմի ժամանակահատվածը անցնել առանց էական վնասների կամ կորուստների, ըստ այդմ ձևավորել ենք պոտենցիալ վարկային պրոդուկտների մի շարք, մասնավորապես 3 հիմնական, որը ենթադրում է վարկերի համաֆինանսավորում, վարկերի վերաֆինանսավորում և տոկոսների սուբսիդավորում։ Ինչ տրամաբանություն ենք դրել ծրագրում, որ հաշվի առնելով պոտենցիալ վարկառուների խնդիրները այս իրավիճակում, դա լինելու է կամ ապահովման միջոցի անբավարարություն, կամ արժույթային ռիսկ, այսինքն դրամով վարկերի դիֆիցիտ, կամ տոկոսադրույքի գծով ծախսեր, 3 խնդիրն էլ մեր կարծիքով մենք լուծել ենք օժանդակության 3 ձևերով. կրկնում եմ, համաֆինանսավորում, վերաֆինանսավորում և տոկոսադրույքի սուբսիդավորում։ Եվ ընդ որում մենք կարծում եմ կունենանք այնպիսի վարկատեսակ, որը հնարավորություն կտա ուղղակի բիզնեսին on hold մնալ որոշակի ժամանակ, այսինքն հոգալ բոլոր ծախսերը, չունենալ տոկոսային բեռ, չունենալ արժույթային ռիսկ, բայց պահպանել թե աշխատակիցներին, թե ընթացիկ կոմունալ խնդիրները լուծել և այլն։ Ես կարծում եմ այս փուլի համար, որպես առաջին փաթեթ, սա գործիքների այն կազմն է, որը հնարավորություն է տալիս բարեխիղճ տնտեսավարողներին այս իրավիճակում ուղղակի նայել, հետևել և մտածել բիզնեսի զարգացման մասին, այլ ոչ թե ցայտնոտի մեջ մտածել բիզնեսի օպտիմիզացման մասին։ Այսքանը, եթե հարցեր լինեն, նյութը բաժանված է։ Մի քիչ մանրամասների մեջ մտնենք, պարոն Գրիգորյան և հարգելի գործընկերներ, տեսեք, մենք ինչ ենք ասում ըստ էության, մենք ասում ենք, որ հասկանում ենք, որ բիզնեսը այսօր, բիզնեսի առնվազն որոշ ոլորտներ ունեն և կունենան ֆինանսական, տնտեսական բարդություններ։ Մենք ասում ենք հետևյալը, որ առաջարկում ենք ճգնաժամային, վարկային պորտֆելներ բիզնեսին, որի էությունը հետևյալն է։ 50%-ը ֆինանսավորման իրականացնում են առևտրային բանկերը և վարկային կազմակերպությունները, 50%-ը ֆինանսավորում է կառավարությունը, մինչև 50%-ը ֆինանսավորում է կառավարությունը, կառավարության տված ֆինանսավորումը 100% է, իսկ բանկերի և վարկային կազմակերպությունների տոկոսները նույնպես սուբսիդավորում է կառավարություն, այսինքն տնտեսվարողը 0%-ով ստանում է վարկային միջոցներ, այդ վարկային միջոցները ֆինանսավորում է ստանում, այդ ըստ էության դա այս տրամաբանությամբ այնքան է վարկային միջոց չի ստացվում, որ ֆինանսական վարկային միջոցը, այս միջոցները կարող են օգտագործվել հետևյալ նպատակներով: տնտեսվարողներին, աշխատակիցներին աշխատավարձ կամ դրան հավասարեցված վճարումներ և դրանց գծով հարկերի վճարում։ Մենք այստեղ առաջարկում ենք յուրաքանչյուր աշխատակցի դեպքում ոչ ավել, քան ամսական 500 000 դրամ գումարի չափով և ոչ ավել, քան 3 ամսվա համար։ Այսինքն այստեղ ինչ է տեղի ունենում, քանի որ ընկերությունները, եթե ունեն դժվարություններ աշխատողներին աշխատավարձ վճարելու, մենք ասում ենք, փողը կտանք բանկերի հետ համատեղ, դուք վճարեք առանց տոկոսի, այսինքն որևէ տոկոս չի առաջանում, պետությունը վճարում է տոկոսը։ Երկրորդ ուղղությունը, հումքի գնում կամ ներմուծում, այն դեպքում, եթե հումքի ողջ ծավալը պետք է օգտագործվի Հայաստանում պատրաստի արտադրանք ստանալու նպատակով և վարկառու տնտեսվարողը տնորում է անհրաժեշտ համապատասխան արտադրական հզորություններ, այսինքն արտադրությունը կազմակերպելու համար, սարքերի և սարքավորումների, այդ թվում գյուղատնտեսական նշանակության ներմուծում, այն դեպքում, եթե տվյալ սարքերը և սարքավորումները պետք է օգտագործվեն Հայաստանում արտադրություն կազմակերպելու կամ արտադրությանը ընդլայնելու նպատակով, այսուհետև սարքավորումների վարկեր։ Հաջորդը, էլեկտրաէներգիայի, ջրի և գազի գծով ծախսերի իրականացում, բայց յուրաքանչյուր ծառայության դեպքում ոչ ավել, քան ամսական 5 միլիոն դրամ գումարի չափով և ոչ ավել, քան 3 ամսվա համար։
Առևտրող զբաղվող ընկերությունների կողմից սննդի ներմուծում, այն դեպքում, եթե գնված կամ ներբուծված ապրանքը պետք է իրացվի Հայաստանի Հանրապետությունում, պարտանյութ սերմ, տնկի և գյուղատնտեսական նշանակության այլ հումքի գնում կամ ներմուծում, այն դեպքում, եթե ներմուծվող ողջ ծավալը պետք է օգտագործվի Հայաստանում։ Ես երեկ եթերում ասացի, որ գյուղատնտեսական վարկերը 0%-ով անեն, իրականում ավելի քիչ է ստացվում, որովհետև մի մասը մենք համաֆինանսավորում ենք, այսինքն նույն սկզբունքը գյուղատնտեսության մեջ ենք օգտագործում։ Ուրեմն օժանդակության գործիքների ներքո տրամադրվելիք վարկերի նկատմամբ հիմնական պահանջները։ Պահանջները հետևյալն են. Պետք է լինի Հայաստանի Հանրապետության դրամով վարկը, համաֆինանսավորման գործիքի դեպքում ֆինանսական կազմակերպության կողմից տրամադրվելիք մասը կարող է լինել արտարժույթով, բայց Հայաստանի կառավարության կողմից տրվող մասը լինելու է դրամով։ Ժամկետը մինչև 24 ամիս։ Վարկի առավելագույն գումարը 500 միլիոն դրամ, միլիոն դրամին համարժեք, սակայն համաֆինանսավորման կամ վերաֆինանսավորման առավելագույն չափը չի կարող գերազանցել 250 միլիոն դրամը։ Վարկային միջոցների օգտագործման կարգը միայն այն անկանխիկ և բանկային փոխանցումներով։ Առավելագույն ինտեգրալ տոկոսը 0-6% տարեկան կախված կիրառվող օժանդակության գործիքի համար սույն ծրագրով սահմանված կանոնից։ Հիմա այստեղ նաև համաֆինանսավորման չափերի հետ կապված խնդիր կա, առաջարկվում է աշխատավարձի պարագայում համաֆինանսավորում միջև 50%, հումքի պարագայում 40%, սարքավորումների պարագայում 25%, կոմունալ ծախսերի դեպքում 45%, այսինքն կառավարության հատվածն ասա։ Ռիսկի չափը, սննդի ներմուծման պարագայում 30%, գյուղատնտեսության պարագայում հակներեք ոչ թե 50%, այլ 35%։ Հիմա այս փաթեթը մենք առաջարկում ենք, և ես կարծում եմ նաև այս տեքստը կհրապարակենք, 1-2 օրվա ընթացքում ունենանք հանրային քննարկում, և հանրային քննարկման արդյունքներով մեծացնենք, ավելի լավարկենք այս նախագիծը, և արդեն որպես կառավարության որոշում հաստատենք, որ պահին, որ պատրաստ կլինենք, և ես ուզում եմ ասել, որ ինչպես ազգային ժողովում ներկայացրի, մենք հարկային, որովհետև շատ է քննարկում, հարկային արձակուրդի գաղափարը վատ գաղափար ենք համարում, որովհետև մի կողմից ասում է, որ կառավարությունը այս ծախսը պիտի անի, կառավարությունը այս ծախսը պիտի անի, կառավարությունը այս ծախսը պիտի անի, նույն նախադասությունից հետո ասում են կառավարությունը բոլորին հարկային արձակուրդ պիտի տա, որ կառավարությունը բոլորին հարկային արձակուրդ պիտի գա, կամ ոչ բոլորին, այդ ծախսերը ինչով պետք է իրականացնի։ Եվ հետևաբար մենք ասում ենք, որպեսզի մեր երկրի բնականոն կյանքը ապահովենք, պետք է մարդիկ պատրաստ լինեն իրենց սովորական ծախսերը, հարկերը, վճարումները և այլն անել։ Իհարկե ճգնաժամը չենք կարող շրջանցել և արհամարել, դրա համար կառավարությունը այսպիսի միջոցներ է ներդրում, այսինքն քաղաքացու հետ մասնակցում ենք հարկերի վճարմանը։ Պայմանավորվել ենք, որ բանկերը վարկերի հետ կապված արդեն անհատական իրենց հաճախորդների շրջանակների հետ կաշխատեն, այո, մենք համարում ենք, որ կարող են լինել սոցիալական որոշակի ճգնաժամային երևույթներ, դրա համար նախատեսել ենք 25 միլիարդ դրամի չափով սոցիալական աջակցության փաթեթ, բայց այս փաթեթը նույնպես պետք է շատ ճիշտ նախագծվի, որպեսզի ամեն դրամը հասնի հասցեական այն մարդկանց, ովքեր դրա ռեալ կարիքը ունեն։ 80 միլիարդ դրամով փաթեթի բովանդակությունը հետևյալն է։ Մենք դա պետք է ֆինանսավորենք բիզնեսի վերակազմակերպման գաղափարները և ծրագրերը, որոնք էլ եմ ասում, միտված են ետ ճգնաժամային աշխարում Հայաստանի և կոնկրետ բիզնեսի ընկերությունների դիրքերը լավացնելուն, որովհետև հիմա կա մի ընդհանուր ընկալում, կարծում եմ, որ այս կորոնավիրուսից հետո աշխարհը այլևս չի լինելու նախկինը, բայց թե ինչպիսին է լինելու, սկսած սպառողական վարքագծի փոփոխություններից, այս պահին դժվար է կանխատեսել, և մեր ուղերձը, մեր բիզնեսին և մեր հանրությանն այն է, որ հիմա իսկապես այդ ինտելեկտուալ վերլուծական աշխատանքի ժամանակն է,
Եվ բոլոր բիզնեսները, բոլոր գործունեության տեսակները վերակազմակերպելու և վերանախագծելու ժամանակ են, որպեսզի այդ բիզնեսները, այդ գործունեության տեսակները մրցունակ լինեն ետ կորոնավիրուսային աշխարհում։ Հիմա երկրորդ հարցը, որը պիտի դրվի, բնականաբար պետք է հարցրեն, ասեն, ինչ ենք մենք բանկերին ներգրավում այս պրոցեսի մեջ։ Դրա համար կա շատ հիմնավոր պատճառ։ Ամենակարևոր պատճառն այն է, որ մենք կառավարությունը սովորաբար ծրագրերը գնահատելիս շատ ավելի հեշտ է տրվում որպես քաղաքական մարմինների էմոցիոնալ ճնշումների, և մենք կարող ենք էմոցիոնալ որոշումների հետևանքով գումարները ոչ արդյունավետ օգտագործելու գայթակղությանը տրվել։ Մեզ պետք է, որ ծրագրերը գնահատող մասնագիտացված և ոչ էմոցիոնալ մարմին, որը պատրաստ լինի ծրագրի ռիսկ որոշակի վերցնել, ռիսկով արդեն, այդ ինչ ստանձնած ռիսկով որոշակի գնահատում իրականացնել։ Բայց մենք հասկանում ենք նաև, որ այստեղ էլ ամեն ինչ իդեալական չի, դրա համար մենք երեք քննարկեցինք այս ծրագիրը գործարկելուց հետո ինքը անընդհատ մոնիտորինգի տակ կլինի, եթե տեսնենք, որ ինչ-որ բան չի աշխատում, մենք կվերադառնանք բովանդակությանը և արդեն բովանդակության մեջ կանենք փոփոխություններ։ Ուզում եմ ասել, որ տնտեսական հակաճգնաժամային գործողություններ իրականացնող խումբ կա դեֆակտո ձևավորված, այսինքն դա կառավարության տնտեսական բլոկն է, մենք աշխատում ենք ամենօրյա ռեժիմով։ Նաև ազգային ժողովի ներկայացուցիչներ կան ներգրավված, մենք աշխատում ենք ամենօրյա ռեժիմով, և մենք մեր մատը պահելու ենք տնտեսության զարգերակի վրա, և ամեն օր անհրաժեշտ փոփոխությունների կիրականացնենք և ազդակներից կանենք հետևություններ։ Խնդրեմ, պարոն Անոնյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, մենք այս երկօրյա ինտենսիվ աշխատանքի արդյունքում մի շատ կարևոր թեմայի շուրջ ենք որոշումներ կայացրել, կամ համենայն դեպս այդպիսի պատկերացում ունենք, որ կուզեի, որ դա ևս դուք հնչեցնեք, որ բացի այն բիզնեսի աջակցման, սոցիալական և ներդրումային ծրագրերը, որ մենք ակնկալում ենք իրականացնենք, նաև համակարգային կամ համակարգաստեղծ կազմակերպությունների և ընկերությունների հետ նաև հասարակական աշխատանք պետք է տանենք, որպեսզի որևէ բան մենք չկորցնենք։ Ես կուզեի, որ դրա մասին դուք էլ արտահայտվեք։ Դե դուք ասցիք, ես համաձայն եմ իհարկե դրա հետ, մեր նպատակը հետևյալն է, որ իհարկե մեր տնտեսության որևէ սեգմենտի հետ մենք չենք կարող չաշխատել, և պետք է շատ լուրջ վերլուծական աշխատանք արվի, որպեսզի մի պայմանով մեր բոլոր գործողությունները պետք է հիմքում ունենան ոչ թե տնտեսությանը, կներեք այդ բառի համար, հումանիտար օգնություն ցուցաբերելը, մենք պետք է տնտեսությանը աջակցենք զարգանալու և ընդհանրապես Հայաստանի տնտեսական մրցունակությունը բարձրացնելու առումով։ Որևէ ծրագիր, որը չի բարձրացնում և չի բարձրացնելու Հայաստանի տնտեսական մրցունակությունը, մեզ համար պետք է հետաքրքիր չլինի։ Ընդ որում ես համոզված եմ, որ բոլոր դիրքերում և բոլոր պարագաներում հնարավոր է գտնել այդպիսի բանաձևեր, ուղղակի պետք է ոչ էմոցիոնալ, հանդարտ, առանց խուճապի, ինչ եմ ասում, որովհետև ես ամեն օր տասնյակ նամակներ եմ ստանում խուճապային բովանդակության։ Խնդրում եմ բոլորին պահպանել հանդարտություն, այսինքն կառավարությունը խուճապի չի մատնվելու, կառավարությունը էմոցիոնալ, չհաշվարկված որոշումներ չի կայացնելու, և կառավարությունը իր ամեն կայացրած որոշումը նորից վերաքննելու է համոզված լինելու համար, որ այդ որոշումը ծառայում է զարգացման նպատակին։ Եվ էլի պնդում եմ, որ այո, հիմա զարգացման ռազմավարություններ մեկնարկելու ամենահարմար պահն է Հայաստանի Հանրապետության համար, որովհետև աշխարհը վերափոխվում է, հին աշխարհը բոլորիս աչքի առաջ քանդվում է, և նոր աշխարհում մենք պետք է հանդես գան բոլորովին նոր դեմքով, բոլորովին նոր ուժով և բոլորովին նոր իմիջով։ Խնդրեմ, պարոն Ջանջուղեզյան։ Շնորհակալ եմ։